Պարոն Խաչատրյան արդեն տեղեկություններ կան եւ հակակոռուպցիոնն էլ հաստատել է, որ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա որդին Սեդրակ Քոչարյանը ձեռնարկել են։ Հիմա խոզարկությունն է Լևոն Քոչարյանի բնակարանում։ Դուք եւս այս ամենը կապում եք 3 ազգային ժողովում տեղի ունեցած Լևոն Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև բանավեճի հետ, այդ թվում նաեւ Քոչարյանի հարցուպատասխանի ժամանակ ուղիղ հրահանգ եղավ, որ պետք է ունեզրկել Ռոբերտ Քոչարյանին։ Չէ, ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունն է, բոլորն են տեսել, երբ ազգային ժողովի թիմի քաղաքական ամբիոնից երկրի վարչապետը ուղիղ հրաման տվեց իրավապահներին, որպեսզի քրեական գործեր կարեն, որպեսզի ահաբեկեն, բռնաճնշումներ իրականացնեն Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի, Ռոբերտ Քոչարյանի մերձավորների նկատմամբ այսօր առավոտ ժամը 7-ից երեկվա վարչապետի ասացի ապացույցն է, ուրիշ ոչ մի բան։ Բնականաբար քաղաքական հետապնդում է այլ որակում այստեղ տալը, պարզապես սխալ կլինի։ Իսկ թե քրեական գործի ինչ մանրամասներ կան, ես ինքս չեմ կարող ասել, երևի թե փաստաբաններ ավելի շատ։ Փաշինյանը նեղվել էր Լևոն Քոչարյանի։ Ասում է ունեզրկման մասին եւ այս պահին էլ Toyota-ում, Ռեգոմեշում, Orange Fitness-ում շարունակվում են այսպես գործողություններ, հնարավոր համարում եք ծառուկյանացման սցենարով, այսինքն պետականացնի, վերցնի ձեռքից եւ այլն եւ այլն։ Այս բեսպրիձելի, այսպես ասած, տիրույթում բնականաբար ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ սպասելի է այսօրվա իշխանություններից, քանի որ գիտեք չկա օրենքը, որ ասես օրենքի էս ինչ կետով չի կարելի, դրա մասին փաստաբանները կխոսեն, բայց այս մարդը օրենքից իրեն դրել է դուրս եւ ուղիղ հրամաններ է տալիս։ Այսօրվա իրավապահ համակարգ Հայաստանի Հանրապետություն Նիկոլ Փաշինյանի բուտ գործիքն է դարձել, նու չակերտավոր ասեմ առանց անձերի որևէ վիրավորելու եւ մի փոքր ավելի առաջ գնամ, ասեմ, կարծես յաթաղան լինի օգտագործում է հայ ժողովրդի եւ ընդդիմադիրների դեմ։ Այն ընդդիմադիրը ովքեր սուր խոսքով հանդես են գալիս, դա ականջահաճո չէ Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրին, անմիջապես թիրախավորում են, անմիջապես բռնաճնշումների են ենթարկում եւ այս ամենն էլ դրա հենց վառ ապացույցն է։ Այսինքն սա այդ ընդհանուր մեծ պլանի մաս է, այսպես ընդդիմադիր գործիչներին իզոլացնելով պատրաստում են օրինակ սահմանադրության փոփոխությանը, եկեղեցու, այսպես վերացմանը, այդ դրա մասն եք դիտում եւ խորհրդարանական ընդդիմությունը ի վիճակի է ինչ որ բան փոխել։ Փաստացի ստացվում է մանդատն էլ չի օգնում։ Տեսեք, խորհրդարանական ընդդիմությունը կոնկրետ Հայաստան դաշինքը այս տարիների ընթացքում նախորդ 5 տարիներին բազմաթիվ փողոցային պայքարներ է նախաձեռնել, պայքարի միջոցներ, որպեսզի ազատվենք այսօրվա իշխանությունից։ Միայն Հայաստան դաշինքը չի կարող այն վտանգները, որ կա այսօր Հայաստանի Հանրապետությանը սպառնում է եւ Նիկոլ Փաշինյանը ուղիղ ինքն է այդ վտանգները բերել Հայաստանի Հանրապետության գլխին, չի կարող, այստեղ պետք է ժողովրդի աջակցությունը մյուս ընդդիմադիր ուժերի, արտախորհրդարանական ուժերի։ Իրականում այս ձերբակալությունները դրա մասին են խոսում, փորձում են ընդդիմադիրներին իզոլացնել, որովհետեւ 3 կառավարության ծրագիրը եւ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, մենք հասկացանք մի բան, դա կառավարության ծրագիր չէ, դա Հայաստանի Հանրապետության մեր պատկերացրած Հայաստանի Հանրապետության կարելի ասել մահախոսականն էր։ Պարոն Խաչատրյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում էր, ձեր հայրը 10 տարի է իշխանության եղել, ես 8 տարի եմ իշխանության, այդ ոնց է ստացվել, դուք միլիոնատեր եք, ես միլիոնատեր չեմ։ Հիմա եթե օրինակ Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Քոչարյանը աշխատավարձով ապրող մարդիկ են, որտեղից նրանց այդ կարողությունը։ Նիկոլ Փաշինյանը միլիոնատեր է թե միլիարդատեր է, դա կարծում եմ իշխանափոխությունից հետո է պարզվելու, այսօր հնարավոր է ինչ-որ բան պարզել, իհարկե ոչ, ամբողջ իրավական համակարգը, ԱԱԾ, քննչական, ոստիկանություն ամբողջը իրենց սեփական կառույցներն են դարձել։ Հայտարարագիր, որ լրացում են, տեսնում ենք ունեցվածքը։ Գիտեք, հայտարարագիր լրացի, իսկ իրական ունեցվածքը կարծում եմ հիմա հնարավոր չէ, դա կպարզվի իշխանափոխությունից հետո, ինչպես կպարզվի շատ այլ մարդկանց, շատ այլ դեպքեր, թե ինչպես եղավ, որ Հայաստանի Հանրապետությունը այս տարիների ընթացքում հայտնվեց այսօրվան։ Բայց որտեղից Քոչարյաններին այս ունեցվածքը։ Դե կարծում դա հայտարարում լրացված է, բազմաթիվ անգամ Քոչարյանները դրա մասին խոսել են, ես ինքս մանրամասնությունները չեմ կարող ասել, իրենք դրա մասին խոսել են, որտեղից եւ ինչ եւ քրեական գործ է հարուցված, կարծեմ հակակոռուպցիոն կոմիտեում գործի արդյունքում կպարզվի։ Պարոն Խաչատրյան, եւ միջազգային արձագանքների տեսանկյունից հաշվի առնելով, որ Հայաստանում սեփականության իրավունքը անձեռնմխելի չի, ստացվում է քաղաքական նպատակներով վերածվում է այս իրավունքը, Հայաստանի ներդրումների ապագան ինչպիսին է այս ամեն ինչի ֆոնին։ Բնականաբար մշուշոտ է, որովհետև ոչ մի լուրջ ներդրող չի ուզենալու
այնպիսի երկրում ներդրում կատարել, որտեղ սեփականության իրավունքը պաշտպանված չէ, ավելին կոնկրետ թիրախավորված է երկրի իշխանությունների, երկրի վարչապետի կողմից։ Սպասել, որ այս երկրում կլինեն լուրջ ներդրումներ, ինչ որ ներդրումային գրավիչ միջավայր է ստեղծվելու, բնականաբար այդպես չի լինելու։ Ես կարծում եմ, որ այս բռնաճնշումները մեծ ազդեցություն ունենալու դրա հետ կապված։ Հասկանալի է, շնորհակալություն։ Շնորհակալություն։